Բաժանորդներ, մենք այսօր պատրաստելու ենք կամ պահածոյացնելու ենք եգիպտացորեն։ Ինչ է մեզ անհրաժեշտ, եգիպտացորեն 7 հատ ենք մենք ընդամենը մաքրել, այստեղ պահել եմ վրայի մազմզուկները, որոնք առողջարար հատկություն ունեն երիկամների համար, երիկամների բուժման են օգնում կամ պոչկեկի։ Ուրեմն ինչպես ենք արել, որ այսպես հադիկ ենք ստացել։ Ամբողջական մենք կարողացել ենք մաքրել մեր եգիպտացորենի հադիկները։ Ուրեմն օրինակ կան մարդիկ, որոնք եպելուց հետո են մաքրում, կան մարդիկ, որ հում վիճակում են մաքրում։ Դե ամեն մարդ անում է այնպես, ինչպես որ ինքն է ճիշտ համարում։ Բայց ասեմ, ինձ ցանկացած խորհուրդս որպես կանոն մի վերցրեք, որովհետև կարող ինչ-որ բաներ ես էլ նայեմ, անեմ ու վերջում սխալ ստացվի։ Ամեն դեպքում, ամեն ինչի մեջ արեկան ինչ-որ փորձված է, իսկ եթե անփորձ բաներն ենք անում, միշտ էլ կարող է լինել այնպես, որ չստացվի։ Իսկ հիմա ես ձեզ ցույց տամ, թե ինչպես կարելի է ամբողջական հատիկները մաքրել հում վիճակում։ Ուրեմն վերցնում ենք դանագի ծայրով, սկզբից ճանապարհ ենք բացում, քդի մասով ենք աշխատում, որպեսզի ինքը հեշտ հանի այս մի շերտը։ Ահա։ Հիմա տեսեք։ Տեսեք, հիմա այս մեկը հանում ենք։ Տեսեք, այս մեկը հանեցինք, բացեցինք, չէ՞։ Ուրեմն վերևից ոչ թե բարից վերև ենք մաքրում, այլ վերևից ներքև, տեսեք։ Ինքը ինչքան հեշտ դուրս է գալիս։ Այսպես արդեն հեշտ ինքը դուրս է գալիս։ Ամբողջական դուրս է գալիս։ Սա իմ երեխաներս են արել հիմնականում, փոքր տղաս ու աղջիկս, պատկերացրեք ինչքան հեշտ է։ Ահա, տեսեք ինչքան հեշտ դուրս է գալիս։ Ահա։ Հենց այս տարբերակով մենք մաքրել ենք։ Ամենաճիշտ տարբերակն է, ասեմ ձեզ, հեշտ է, շատ հեշտ է։ Միգուցե դուք ունեք ավելի հեշտ տարբերակ։ Ահա, ես ինքս նոր եմ սովորել այս տարբերակը 3 եւ այսօր ես իրականում հիացա արդյունքով։ Միշտ էլ սովորում ենք սիրելի բաժանորդներ, ու միշտ էլ սովորելու ենք։ Մի օր էլ որ չես սովորում, քեզ թվում է թե ոչինչ էլ չգիտես։ Դրա համար ամեն ինչի մեջ էլ ես ինքս շատ եմ սիրում սովորել։ Ճիշտ է, լինում է, որ անում եմ, լավ չի ստացվում, բայց չեմ էլ կոտրվում, որովհետև միշտ էլ մարդ փճացնելով է սովորում լավ անել, ճիշտը անել։ Ահա, իմ երեխաներս բոլորը ինչ անում եմ, հետս անում են։ Երբ որ փճացնում են, ես նորմալ եմ համարում, որովհետև երեխաները պիտի սովորեն փճացնելով։ Չեն կոտրվի, առաջ կընթանանք եւ մեր երեխաներին էլ միշտ հնարավորություն կտանք, որպեսզի նրանք անեն եւ սովորեն։ Ահա, ինձ թվում է, որ արդեն պարզ է, ինչպես է լինում, հիմա սա լրիվ վերջացնեմ, նորից միանամ ձեզ։ Հիմա տեսեք, արդեն մեր եգիպտացորենը վերցրել ենք 7 հատ, տանջան չենք խանգարում, 7 հատ ենք վերցրել, հիմա այս եգիպտացորենի հադիկները վրանք ավելացնեմ սառը ջուր եւ կթողնեմ, որպեսզի եռա 40 րոպե։ Հիմա տեսեք, վրան պաղ ջուր կլցնենք, այսպես կանենք, որպեսզի մազմզուկները, տեսեք, լրիվ դուրս կգա, որպեսզի լավ լվացվի։ Ու հադիկ, այսպես կանենք ջրի վրա դուրս կգա։ Հիմա վրայի ջուրը կթափեմ, մի փոքր էլ ջուր ավելացնեմ, որպեսզի ինքը լավ բարձրանա։ Մեր եգիպտացորենից բավականին բարձր պետք է լինի, որպեսզի լավ լվացվի։ Հիմա տեսեք, արդեն մազմզուկները բարձրացավ, քամիճը դրել եմ կաթսայի մեջ, այսպես կլցնեմ, որպեսզի մազմզուկներից ազատվենք, ուղղակի հեշտ տարբերակ, որպեսզի մեր եգիպտացորենը մաքուր լինի։ Ահա, վերջ եգիպտացորենի մնացած հադիկները զգույշ կհավաքենք։ Ահա։ Հիմա քամիճով կքամենք, սա կարող ենք պահել պարզապես հոսող ջրի տակ, նորից խառնենք, մինչև լավ լվացվի։ Այնուհետև կլցնենք կաթսայի մեջ, նորից ուշադիր կմաքրենք, որպեսզի մազմզուկներ չլինեն, եւ կտնենք, որպեսզի այն եռա 40-ից րոպեից մինչև 1 ժամ։ Եթե շատ ձիգ են, ապա մենք կեփենք այն 1 ժամ, իսկ ժամ ու կես, իսկ եթե ավելի հասած են իրանք,
ավելի լավ վիճակում են, փափուկ են ավելի, ուրեմն կերացնենք 40 րոպե։ Հիմա պաղ ջուլացնենք վրան ու տնենք եռալու։ Հիմա լցնենք ջուրը եւ տնենք, որպեսզի այն եռա 40 րոպե։ Ուրեմն տեսեք, ես արդեն դրել եմ գազօջախին, որպեսզի եփվի։ Ուրեմն եւս մեկ գաղտնիքով կիսվեմ ձեզ հետ։ Շատ կարևոր է, որպեսզի մեր եգիպտացորենի հատիկները, որպեսզի համեղ եւ հյութալի լինեն, ապա պետք է ավելացնենք պեսոկ։ Ինքը կդարձնի մեր հատիկները ավելի քաղցրահամ եւ ավելի հյութալի։ Ու ես մոտ 1 ժամ ապահովության համար կանեմ, որպեսզի ինքը շատ լավ եփվի։ Հիմա միջին կրակի վրա կթողնենք, որպեսզի այն 1 ժամ եփվի։ Ոչ մի դեպքում աղ չեք ավելացնում եգիպտացորենի հատիկների վրա հենց սկզբնական շրջանում։ Հիմա կթողնենք, մոտ 1 ժամ կեփվի, այնուհետև նորից կկիսվեմ ձեզ հետ։ Հիմա արդեն տեսեք մեր եգիպտացորենը եփվել է, շատ լավ եփվել է։ Հիմա կլցնենք արդեն բանկաների մեջ։ Լցնեմ, հետո նորից կիսվեմ ձեզ հետ։ Հիմա արդեն եգիպտացորենը լցրել եմ 5 բանկաների մեջ, ուրեմն բանկաների մեջ լցնում ենք այնպես, որպեսզի հասնի մինչև այս եզրը։ Լրիվ չենք լցնում, այնուհետև վրանք ավելացնենք 1 ճաշի կդալ աղ եւ 1 ճաշի կդալ պեսոկ։ Ահա, հիմա ավելացնենք ամեն մեկի վրա 1 ճաշի կդալ պեսոկ եւ 1 ճաշի կդալ աղ։ Խոշոր աղ։ Կավելացնենք վրան նաև եռացրած ջուր եւ կտնենք ստերիլիզանա 40 րոպե։ Ահա։ Հիմա արդեն ջուրը եռած, պետք է լցնենք բանկաների մեջ։ Ահա, հիմա տեսեք, ջուրը եռած, այսպես բերանով, ապա ամանով կլցնենք բանկաների մեջ մինչև վերջ կլցնենք։ Ես հիմնականում վերցրել եմ ռեզբայով բանկաներ։ Հիմա բանկաների մեջ լցնելուց հետո անմիջապես կփակեմ բանկաները։ Այս 4-ը մերը ռեզբայով է, այն մյուսը կրիշկայով փակովի։ Չէ, այս էր։ Ահա, այս է։ Ու սա կտնեմ արդեն եռացրած ջրի մեջ, հենց այս ջրի մեջն էլ ստերիլիզանալու, որովհետև բանկաներն էլ են եռացրած ջրով լցված, ջուրն էլ պետք է եռացրած լինի, որպեսզի ինքը չտրակվի։ Ներկևում է պարտադիր սրբիչ կփռենք ու ջուրն էլ կլցնենք մինչև վերջ բարձրանա, որպեսզի լավ ստերիլիզանա մեր բանկաները։ Հիմա արդեն ջուրը ես լցրել եմ, անպայման ջուրը պետք է ծածկի մինչև այս վերևի հատվածը, մինչև վերջ։ Ու մի սխալ ես արեցի, բայց դուք չանեք, բանկաներ աշխատեք վերցնեք հավասարաչափ, որպեսզի ստերիլիզացնելուց հավասարաչափ ջուրներ լցնեք եւ 2 ամանով չստերիլիզացնեք, եթե քիչ քանակությամբ եք անելու։ Եվ մեկ էլ ես ասեմ մի գաղտնիք եւս, կարող եք ջրի մեջ աղ լցնել, որպեսզի եռման ջերմաստիճանը, ջրի ջերմաստիճանը ավելի բարձրացնի եւ ձեր ստերիլիզացիան ավելի արագ լինի։ Եթե հիշում եք, մեր հին բաժանորդներից կան, որ ես հավը տապակելու ցույց էի տվել, թե ինչպես ջեռոցում հավի տակ եք կլցնեք շատ աղ եւ հավը ավելի արագ ու ավելի լավ կեփվի։ Ահա, աղը այնպես չէ, որ շատ թանկ է, այնպես որ կարող եք գնել եւ լցնել, որպեսզի ավելի լավ ստերիլիզացվի եւ ավելի արագ։ Իսկ այժմ թողնում ենք ստերիլիզանա 40 րոպեից մոտ 1 ժամ, այնուհետև վերջնական արդյունքով կկիսվեմ ձեզ հետ։ Հիմա արդեն մեր եգիպտացորենը բավականաչափ շատ եռած, մնում է մեզ, որպեսզի փակենք եւ թողնենք տաք ծածկոցի տակ։ Ինչպես տեսնում եք, ահա եւ վերջ մեր եգիպտացորենի հատիկները պատրաստ են։ Իրենք ունեն այսպիսի տեսք։ Շատ եմ եփե, ինքը ճիշտ է մի փոքր վարեիչ է, բայց կապ չունի, շատ եմ ստերիլիզացրել, որպեսզի ապահով լինի եւ չթռնի։
Սիրելիներ, այսքան ինչ կցանկանայի կիսվեի ձեզ հետ, մնացեք մեզ հետ և հետևեք միշտ մեր ալիքին։ Հուսով եմ, որ կարողացած ես օգտակար լինել։